էսի ջանքն է, էսի արդյունքն է։ Մենք այսենց մի հատ հետաքրքիր բան կա։ Սկզբում շատ մարդիկ այստեղ են մնում։ Անում են, չի ստացվում, անում են, չի ստացվում, անում են, չի ստացվում, անում են, չի ստացվում, հետո սկսում է ստացվել։ Ստացվել, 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 ասում ենք, արա, դե լավ է, դժվար, սենց արդեն թիմն ենք տալի, մեկ է հոպ։ Շատ ջանք ես դնում, քիչ արդյունք, արդյունքներն իջնում, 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 իջնում է։ Սա հետ կապված նույնիսկ գիրք կա, կոչվում է Յամա այդ գիրքը, հեղինակին մինչև տրենինգի վերջը կհիշեմ։ Այս փոսի մասին է կոնկրետ այդ գիրքը, թե ոնց անես, այս փոսը по-любому ընկնելու ես։ Ոնց անես, որ ստեղից էլ ելնես։ Այ հետո Յամա։ Հա ջան։ Յաման վերնագիրն։ Հա, Յաման վերնագիրն։ Փոս ռուսերեն։ Հա ջան, փոս։ Յանի փոս։ Այո, փոս։ Հեղինակի մինչև տրենինգի վերջը կհիշեմ, կասեմ։ Այ այս փոսը գործելի, չգիտեմ, կարող է ինչ-որ մի տեղ լինի, որ սա չլինի, բայց 99% դեպքերում այս սա կա։ Ես հիմա մի հատ ինձ թազա պրոյեկտ եմ սկսել, երեխեք, երրորդ անգամ եմ փորձում, այն որ այնքան ջանք եմ դրել ու չի լինում, էլի, համ փող եմ շատ դրել, համ ջանք եմ դրել, համ պրոֆեսիոնալիզմ եմ դրել, ինքը բիզնես է, նոր սկսվող, այն որ կոլեկտիվից սա ասում է, լավ, էլ եկեք չանենք, էլ եկեք, այսօր չորրորդ անգամ սկսել ու նենց հավեսը ոնց որ ոչ մի բան չի եղել։ Ես որտեղ գիտեմ այս մեխանիզմը։ Սենց հելնելու է, հետո մի պահ լավ-լավ ստացվելու է, հետո չի ստացվելու, հետո նորից ստացվելու է։ Այսա Սևակը սրա մասին ասում է, ես անկումներով եմ բարձրանում վերև, ուրախացնելով գուցե շատերին, որոնք իմ հերթական անկումը տեսնում և ամեն անգամ հաշվում են դա վերջ, բայց ոչ թե սկիզբ մի նոր վերելքի։